Раз, раз, шесть, шесть, восемнадцать, тридцать, харукарасу, йод. Нынче, звук это уме. Алло, барев здесь, алло. Здесь открытин, здесь хаместагуин, я сканчагуин, завтонг без нуни. Бился прямикой, эфири ми, бился ми. Он это ви, Միխոսկով, ուղիղ եթերում է զարթոնք բզնունին, քաղաքական ակտիվիստ, եւ այսօրվա թեմաները, որը մենք շոշափելու ենք, շատ հետարքիր են, հետարքիր են։ Ուրեմն առաջինը այն եվրատեսիլի են բանից, Բրունետից, այն աղջիկը, որ երկու մայիսի մի շուրա անգլիականերեն լեզվով բան, Էլբանա, Նիկոլից, ԿՊ-ականների հմայքից, բան Սաշիկից, դոգի, այսպես խառը խուրը, բայց սկսենք Բրունետից։ Առաջին հերթին Բրունետ, այդ եվրատեսիլի այդ աղջիկը։ Չեմ հասկանում ինչ է շուն Բրունետ։ Այսինքն ինչ քոմուտ, հա, այսինքն քոմուր է ինքը, դրա անունը քոմուր, այդ ինչ, ես էլ հիմա օրինակ բլանդին եմ, հիմա ինչ, ալիքիս անունը դնեմ բան, զարթոնք բլանդին, դրա ես չեղավ, էլի, չեղավ, էլի, կամ այդ երկը, անգլականերեն երկ, մի հատ, ասենք աղջիկ ջան, գրափարով, մի հատ նորմալ երկ երկի, ցավը տանեմ, բանը նայեցի, այդ կլիպը նայեցի դրա, մեջը ոչ մի հայկական բան չկա, արա ոչ գուսաններ, ոչ աշուղներ, ոչ, չգիտեմ, ես դաժե եկեցուցակ եմ գրել, որ այդ բանը խայտարակությունն է, էլի, ոչ զուռնադհոլ, ոչ, չգիտեմ, տարազ, մասի սար չկա, հասկանում եք, ինչ-որ խաչքար, դաժե քելեխի սեղաններ չկան կլիպի մեջ, այդ ինչ հայկական բան է, էլի, ոչ կարմիր խնձոր, ոչ, բան, ասա ամենակարևորը, դաժե բուրդ չի չփխում, դու հայուհի ես, դու ոնց հայու գենը բա, բայց բուրդ չփխես կլիպի մեջ, որ հետաքրքիր լինես եվրոպացիներին, հասկանում ես, չէ, ընկերա ինչ ասես, նե, բան եսի ինչ էլա երկու կամբինեզոնով, եսի ինչ ես, բան չէ, հա, ու երկի անունը բանա, ուրեմն այ միակ, միակ պլյուսը այդ կլիպի այդ երկի դա է, ուրեմն կլիպի անունը, երկի անունը բանա, ոնց էր, գրել եմ դաժե, ֆուտուրե լովեր, ֆուտուրե լովեր, հա, դե ֆուտուրեն գիտենք, անգլիականներինից թարգմանվում է որպես ապագա, այսինքն մեր անկականից էլի, մեր անկականից հասկանում ենք, որ երկը ապագայի մասին, այսինքն ապագա կա, կա ապագա, ասենք անգլիականներինով եթե ասենք ֆուտուրե, ես ֆուտուրե, էլի, այդ կողմից մալադես, աղջիկը մալադես, դե ինչ, այդ թեման հետո կշարունակենք, հիմա անցնենք բաներին, ուրեմն ԿՊ-ականների հմայքին, այսինքն ԿՊ-ականների խարիզմային, արա, այդ ինչա, Արոն Գերջան, մի քիչ գիտեք, այդ ԿՊ-ականներ ջան, մենք իհարկե ձեզ սատարում աջակցում ենք, բայց մի քիչ գոնե խարիզմա ունեցեք, այսինքն նույն Ավինյանը, օրինակ այս բանը ինչու դեմքը ոնց կաթնովը լինի, այսինքն անհամար ինչու կաթնովը դի շուտ, բանը դի անես տպարությունը ոնց է իրա, չգիտեմ, էլի, ոն բանը, էլ խարիզմայի, ասենք եթե խարիզմայի ռեյտինգ լիներ, հա, ու մասնակիցների լինեին, ասենք 1000 հոգի, Ավինանը կգրավ էր 1256-րդ տեղը, հասկանում եք, այդ էս չի նյալ, այդ էս տպավորությունը, ոնց Ավինանը բանա խմել, անտի խարիզմածին սրսկել են տեղը, որ ասենք, դե տես չեղ ավելի, հա, ուրեմն բանը, ու ամենաիհարկե խարիզմատիկը ԿՊ-ականների մեջ, պատկերացնում եք, ամենախարիզմատիկը դա բանն է, Հ. Աղազարյանը, պատկերացնում եք, ամենախարիզմատիկը, չէ, ինչ որ ամեն ինչ ունի, Քիթաբերան, այսօր բեղերը, այն բլանդին մազերը, բայց որ նայում ես վրեն, ուզում ես հարցնես, հա, ինչ, յանը մի ինչ, էլի, լավ, էլի, բալկար, էլ ասում եմ, իմ մաստը, դի դրա ինչ, յանը մի ինչ, եւ որ կա ինչ, էլի, ոնց որ Մոնղոլիայի բանը, անկախությունը, պրոդյուբը կա, բայց ոչ մի ոչ սա խեռած ունեն դրա այդ փաստի վրա, էլի, հա, ուրեմն, ձեզ գիտեք ինչը չի հերիքում, դոգի խարիզման, արա դոգը, արա վերջ, այ խարիզմատիկ երևույթ է դոգը, երևույթ է, որ չի սկսում խոսալ, որ չի սկսում, բավարար ես ԿՊ-ին խորհուրդ եմ տալի, այդ մարդուն, գիտեք, մի պաշտոն տվեք, ասենք բան, խլեշի նախարարություն բացեք, խլեշի, ու իրան դրեք նախարար, արա անենց խլեշատիրումայրի կանի, որ ազգը մի տարում դառնա նորմալ քաղաքակիրթ ազգ, հասկանում եք, որովհետև այս ազգի հետ ուրիշ ձև չկա, հա, դուք դոգին գիտեք, ինքը շատ կիրթ, նորմալ, շատ կոնկրետ խոսացող մարդ է, ասում, կյանքում չեմ լսել, որ այդ մարդը քֆուտ է, հա, так что это իմացեք, էլի, ուրեմն, բայց իհարկե դե պետք է հիշել բանին, Նիկոլին, այ Նիկոլ, հիշում եք 2018 թվականը, այ Նիկոլը խարիզմատիկ էր, դրա խարիզմատիկ բանը հիշում եք, բինտը,
մետ բինտեր կապած, ուստես վրեն սարտիկ, նկարած, նկարած է պարզա, տենց բան հոյանցներ չիննում, լավ դիզայներ էր աշխատ, էր սիրում, ուստես վերցել էր կիստչկում նկարել էր, ասել էր տեսել յանիմ սիրո և համել աշխության ման տուվտությունն ոնց էր մետ գիրք է գրել շնաբարո կպայականները, տենց գիրք էր, թե հիաստապվել էր, առա հենց գրեց էդ գիրքը սատկով, էդ չուն է, չալոն, հա, ուրեմ են բատրանց բաները, էդ անատամ ծյոցերը, էն անատամ տիկինները, էն վենետիկյան պարվեք էին, է, իշում եք, որ գորում էին, Նիկոլ, ջուջուլը տուտենք, ջուջուլը տուտե, ասենց բաները են գորում, անես շոտ ջուջլա մսի թեմաներ էր, աշի մսի գինը թանգացավ էդ ջուջուլի պահերից հետո, ես մեկ դաժա հուզվեցի այդ բաները հիշելուս, ենց կսեցի պարշտալ, բանը դմ դմ պուն, արա այդ ինչ է, դմ դմ պու, սա խժում էին, իտեք է դմ դմ պուն բանի նման էր, ոնցոր չստացված սեքսի ձնելներ, այդ դմ դմ պու, ոնցոր են բանին խպեր, գարձիրովքին, ոչ է գարձիրովինը, գարձիրովքին, այդ անատամ կնանիք, տենց են ասում, չէ, գարձիրովկա, շլակբավոյի բան, տենց տպեր են, էլի, վայ, արա, այդ բան, էլի շատ-շատ բան, արա, կոպեկ առ կոպեկ, այմ որ ասմեր կոպեկ առ կոպեկ, բան առահուսաս զրում էին, լացում էին, հուզվում էին, ու որս մեկ չեր ջոգում էտը աջարակիսներիտ, որ առա հնգեր ճան, կոպեկ էլ դավնո չկա, վապշե, շուտմանիշ չկա կոպեկը սովետական փողը, այդ մարդեր ասեց, էլի կոպեկ առ կոպեկ, մեկա գիտի, վաղը մեսոր կրուտիտ կլիկ, ասի, բայց ես ասել եմ կոպեկ, ես ու չեմ ասել, ասենք, լումը առ լումը, ասկանում, արա մեր ազգը շատ բանա էլի, ախար մեր հասարակությունը շատ հասարակա էլի, մի ձիվիշ, ձիվ ոնցոր ամյո բալնի ազգը, մի ձիվ ոնցոր միկրո բալնի, արա մեր հասարակությունը, իչ ինչ հարայցի, հա, կամ են բանա հիշում եք են, էլ որ գորում էր, չեն պլստալու, արա ու ժողորդը սենց հուզվում էր, ասում էր, չեն պլստալու, ոնցոր բան էլ էր, գիտեք է, չեն պլստալու, ոնցոր փորկապության դեղի անուն լինի, չեն պլստալու, չեն պլը, փորկապության դեպքերում էր, չեն, բայց մեր ազգը հավատում էր, հուզվում էր, խառնում էր իրար, ղժում էր, ճվում էր, կամ ասենք բանից, բան վերցրեք, ասենք, Արզաքանցյանից, արայն, որ միշտ մսերմանում էր, այդ մարդը խարիզմա ունի, համեկիշ գեղող խարիզմա, բայց ունի չէ, արա, բայց ձեր կպայականները ոչ մեկը մեկից, արա, այն վաղ, բանը Ալեքսանյան մի հատ կա, որ հենց հելում ա տրիբունը, հելը չէ հելած, արդեն գիտես ինչ ասել, ասել է նախկիններն են մեղավոր, ախպեր հասկացան, կարա 5 տարի նույն բանը չի կարելի կրկ, գոնե միս, դաժ նախկիններն են զզվել, արդեն սկսել են գրել, հա, մենք մեղավոր ենք, նա դա էլ լալի, կարա մի խումբ նախկիններ, արդեն ստեղերն են հասած, չնայած նախկիններն իրանք լոզումներ ունեն, սրանք որ ասում են ապագա կա, ապագա, նրանք ասում են անցյալ կա, կա անցյալ, բան, այդ լոզումներում են, ուզում առաջ գնան, մոռանում են, նախկիններ ջան, ախր, ձեր վերադարձը երբեք չի լինելու, մոռացեք, ռադրեք, սիկտիրվեք մեր կյանքից, սենց ասեմ, մի քիչ կուլտուրական որ հնչի, էլի, հա, ուրեմն, հա, բա Նիկոլի բաները են, աջակցուհիները բացի էր, մի հատ կին կար է, սենց աղունիկը ձերը, սենց ինքս կանգնած ու գնաց էր, ես Նիկոլ եմ, թե Նիկոլ է, ես եմ, սենց բաներ էր, ոնց կարաց, դու Նիկոլ էլ ես, այդ սպանված աղավնին է ձերը, սենց սատկած մի հատ հուշ էր, ինչ էր, արա, այդ ինչ էր բավջը կատարվում, այդ ինչ էյֆորիայի մեջ էր ազգը, բայց ու զարմանում ես, արա, ասում ես, հին ազգը էլ, վրոջի մի պետի մի քիչ քթի ծակ ունենա, մի քիչ հասկանա, որ տենց պոպուլիստական բաները հենց մեզ չեն արվում, չէ, ինչքան մեր ազգը հին, այնքան ոնց որ ապուշ ասկանում է, չէ, ես բան չունեմ ասելու ինքը, Նիկոլը շատ ճիշտ բան արեց, Նիկոլը եկավ, սա սենց բան արեց, սա փոխեց, հիմա կյանքը սենց պլպստում ասկանում է, հա, այն ժամանակ տենց բան չկա, նախկինների վաղ տենց բան չկար, նախկինների վաղ, բավջե ոչի բան չկար, դատարկություն, ոչ ջուր կար, ոչ ուտելիք կար, ոչ մարդկություն կար, օդ չկար, թթվածին չկար, շնչում է իր դուրս նախկինների վաղ, մի հատ արտաշ շնչում, մի հատ լեր շնչում, այլ չկար, օդը մեռնում էինք, սենց տոննեքով սատկում էինք, վերանում էինք, հայուգեն էլի, Է, արա, այս եմ բալը, հա, այդ էր, ասում է, այս խերս Պապիկյանի դղյակը, այդ որ սկսել եք, էլի սկսին ռեմաշ, բտ Պապիկյանի դղյակը, բան, 400 հազար դոլար, այդ որ դուց հեղափոխականին, այդ կապող, հոպ, հիմա ասեմ, ուրեմն, ակազի վայ այցա, Պապիկյանի դղյակը, արժի ոչ թե 400 հազար դոլար, այլ 399,998 դոլար,
Կերակ նախկիններ, տեսակ, որ այդքան է թանկ չի, տեսակ, որ դղյակ չի, այլ հասարակ կվարտիրա է, հասարակ 399 հազարնոց, դղյակոտ, տենց ոնց որ մի 15 սենյականոց, տենց բան, փոքրիկ կվարտիրա է, հասկանք, ոնց ամոտ արա խաղի փողերը մի հաշվեք, կամ են խրջ Արաբաթի, Արաբաթ Միրզոյանի, են մեր սրտի շարբաթ Միրզոյան Արաբաթ, այդ մարդու դղյակը կապել է, կապրջկել է, բա դղյակ ունի, դղյակ, արա մորթիկ էլ չունի այդ մարդը, ոչ իման, միջև իմա այդ մարդեն պիլասոսի վարկը չի մուծել, ինչ դղյակ, ինչ ամոթ չէ կանում, իրանք բոլորը անաչար են, արա ամոթ, արա ամոթ, հելա դուք նախկինները բաները հիշեք, դղյակները, արա դրանց մոռացել եք, այդ սաղ էջ, այդպես չի լինում, էլի ժողով ջան, չի կարելի, այդպես չի կարելի, հա, ուրեմն, բանը, կամ այդ նույն Սաշիկը, ջան, Սաշիկը մի հատ պլյուս ունի, ես ձեզ ասեմ, միակ պլյուս է Սաշիկի, էնա, որ ինքը եթե վարչապետ լիներ, չէ, այսօրվա վիճակով, ինքը Արցախի ոչ թե 75% կտար, այլ հալալ կեսը, այսինքն 50%, էն մի կեսը կյանքում չէր տա, մորթեր չէր տա, իրանք կճղեր, բայց չէր տա, այդ իմ միակ պլուսներ, իսկ հիմա 75%, այդ էլ մի բան չի, բայց դե հասկանում եք, որ Սաշիկը հանկարծ գա իշխանության, մենք տիրում ենք կես մարդ ենք դառնալու, հալալ կես, ամեն ինչ բանալնելու, ամեն ինչ կիսված, ամեն ինչ ոչ մեջ չեմ ուզում հիշել, ասես թաղեմ նախկինները բոյա, ես ինձ ասեմ, ես դուք գիտեք, ես անաչար մարդ եմ, ամենամաքուր հոգով մաքուր բլոգերն եմ հայկական, ես ասում եմ թաղեմ նախկինների բոյա, ու դուք միշտ մի մոռացեք այդ բառերը, միշտ ամենտեղ ասեք, ասում գնում եք հարսանիքի ասեք թաղեմ նախկինների բոյա, գնում եք ես հիմնան ուրախության իշխան կնունքի ասեք թաղեմ նախկինների բոյա, միշտ կրկնեք, որ ժողովուրդը չմոռանա այդ անիծյալների մասին, այդ թալանչի, այդ լափամանից կդրված, այդ անտեր շնաբարո, թրկաբարո դուրս պրծուկների մասին, հա, գիտեք ինչ, հիմա ով որ դիտումա, լսեք մարդը եք, իսան եղեք, լսեք գյորս չեմ տանելու, լայք դրեք, կոմենտ գրեք, անպայման կոմենտներ գրեք, ես մեկ պատասխանում եմ ձեր կոմենտներին, բաներ արեք, ասենք պատպիսկա եղեք, մարդ, արա պատպիսկին ինչ ամեց, սախմը ձրի է, այդ էր հո, բան չի արա անգեր ջան, այն կալակոլչիկը սխմեք, որ զրանք, դրանք, այդ բաները արեք, որ այս խեղճ ալիքը, այս հիասքանչ ալիքը զարգանա, որ ես վաղը միսում եմ նորմալ կամերա առնեմ, ոչ թե այս բան, այս պոլսկի, այս հեռախոսով եմ նկարում հիմա, այն որ բան ենք անում, սենց հավաքում ենք, ասում ենք, այլո, այդ հեռախոսով եմ հիմա նկարում, նորմալ կամերա առնեմ, իմիջայլոց, այս վիդյոյի տակ, այս վիդյոյի ուրեմն կոմենտում, ես գրելու եմ բանը, իմ քարտի համարը, քարտիս համարը, ամերիա բանկի քարտիս համարը, խնդրեմ, ով ցանկություն ունի, պրոբլեմ չունեք, ուղարկի, ով ինչքան ուզում է, թող ուղարկի, պրոբլեմ ես չեմ չխայնանա, այսին երթվում եմ չեմ չխայնանա, դե ինչ, այսօր այսքանը մյուս թեմաներին կարադառնակ իհարկե, բայց ձեր կոմենտների շնորհիվ, որովհետև գրեք, ասենք խոսանք սենց բանի մասին, սենց երևույթի մասին, ասենք սենց դեպքա եղել, Զարթոնք ջան, կարողա դու չես լսել, և Զարթոնքը ասել, տուտ ժարձականքումը, տուտ ժարձականքումը, չէ, իհարկե չի օգնում ոչ իմանը, բայց արձագանքումը, կարևոր է ես բարձացնեմ այդ թեման, հասկանում եք, ես մնացած արդեն բանի ոնց որ այդ կագբ-ի բանի գործերն են էլի, դե ինչ, հաջողություն, այսօր այսքանը, կհանդիպենք, ռաս-ռաս, շեստ-պոսիմ։